Առողջույն. Հայաստանում քաղաքական ուժերի քաղաքական կյանքի ակտիվացմանը զուգահեռ մեծանում է նաև բռնության կոչերի ապելության խոսքի վիրավորանքների ծավալը, ցավալիորեն դա սոցցանցերից տեղափոխվում է նաև իրական կյանք եւ մենք ականատես ենք լինում բռնարարքների փողոցներում։ Անհանդուրժողականության եւ հարցակումների ականատես ենք լինում մի դեպքում ընդդիմադիր ակտիվիստների կողմից Սոս Ջանիբեկյանի, Արմեն Մարտիրոսյանի դեմ, ինչպես նաև Գյումրիում տարեցների նկատմամբ, մյուս կողմից էլ իշխանության կողմնակիցների նկատմամբ են տեղի ունենում բռնարարքներ, դրան զուգահեռ ոստիկանն է մի դեպքում հարվածում ցուցարարներին, ներեցեք թքում ցուցարարների վրա, ՊՊՑ պետի մասնակցության բռնի դեպք են ականատես լինում լրատվամիջոցի ներկայացուցչի նկատմամբ, եւ այս ամենին կարելի է գումարել նաեւ ընդհանրապես թշնամանքի եւ վիրավորանքների ծավալը, որ գոյություն ունի քաղաքական ճամբարների կողմնակիցների միջև, արդյոք կարող է բանը հասնել քաղաքացիական բախումների, Factor TV-ում այս թեմայով են հրավիրել քննարկում, որին մասնակցում է Նինա Կարապետյանը, Հելսինկյան ասոցիացիայի նախագահ, Ժաննա Ալեքսանյանը, լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության ղեկավար Ռուբեն Բաբայանը, ռեժիսոր։ Այս քննարկմանը հրավիրել ենք մասնակցելու նաև Սիրանուշ Սահակյանին, իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր, եւ Լարիս Ալավերդյանին, ընդդեմ իրավական կամայականությունների կազմակերպության ղեկավար, նրանք ընդունել էին հրավերը, բայց այս պահին չեն մասնակցում այս քննարկմանը։ Տիկին Կարապետյան, սկսենք ձեզնից, ինչից է գալիս այս բռնության վիրավորանքների մտնոլորտը։ Ես ուզում եմ շատ կոնկրետ ասնենք, ոչ միայն այսպես խոհափիլիսոփայական եւ մշակութային ինչ-որ գնահատականներ տանք, այլ ով է մեղավոր։ Մեղավոր են բոլոր այն կողմերը, որոնք գեներացրեցին այսքան ատելություն սկզբից սոցցանցերում, իրենց հարցազրույցներով, իրենց ելույթներով, եւ անխուսափելիորեն սա բերելու էր մեր իրականության մեջ, շատ ճիշտ ասեցիք, սոցցանցերից տեղափոխվելու էր իրական կյանք, սա անխուսափելի էր։ Մեղավոր են նրանք, ովքեր որ լիդերներ են տարբեր շարժումներ, ովքեր ընկալվում են որպես լիդեր, որովհետեւ իրենք իրենց խոսույթում սկսած թերևս ինչ-ի ավելի շուտ, բայց մաքսիմում գեներացվեց ընտրությունների ժամանակ, երբ չեն խորշում հայոյանք տալու մեկը մյուսին, այն մարդիկ, ովքեր երբեք այդպիսի բառապաշար, նու եթերում գոնե չէին ունեցել, սկսեցին թափահարել մուրճերով, մանգաղներով, սկսեցին իրար հասցեի, գիտեք, քննադատությունից դուրս սկսեցին նաև վիրավորանք եւ մի տեսակ հրճվում էին, մինչև անգամ սեռական բնույթի հայանքա հնչել, ու դարել են բոլոր խաղացողները։ Տեսեք, քաղաքական ճամբարների ներկայացուցիչներ մեղադրում են մեկը մյուսին, ընդդիմությունը իշխանությանը, իշխանությունը ընդդիմությանը, իրենց լրատվամիջոցներով, իրենց այսպես տարբեր ալիքներով, հա, քարոշչական ֆոնից դուրս գանք։ Ձեր կարծիքով ով է սադրում։ Եստեղ շատ լավ են սքեթչերից մեկում ասում էր, աղջիկներ մի վիճեք, բոլորը տել, ասում է ճիշտ եք, բոլորն են ճիշտ են, բոլորը տել մեղավոր եք, որովհետև երբ մարդը դառնում է հանրային, երբ մարդը դառնում է ձգտում է դառնալ քաղաքական գործիչ, ինքը պետք է հաշիվ տա իրան, իր խոսքի մեջ, իր վարքի մեջ, իր մտածելակերպի մեջ, այն մեսիջների մեջ, որ ինքը տարածում է, որովհետև իրենք բոլորը ընդօրինակման ենթակա են։ Երբ ազգային ժողովում հնչում էր սեռական բնույթի հայոյանք եւ ծեծ կրտոց, բառացիորեն մտածել վարչապետի ներկայությամբ, այդ թվում նաեւ վարչապետի ներկայությամբ, այդ թվում նաեւ պատգամավորների, տարիքով մեծ պատգամավորների, երիտասարդ պատգամավորների, հեղափոխական իրենց կոչող պատգամավորների մասնակցությամբ, եւ իրենք նաեւ շարունակում էին արդարացնել իրենց գործընկերների բոլոր կողմերը, արդարացնում են իրենց գործընկերները, պետք էր հասկանալ, որ թիվ 1 ամբիոնը հայոյանքի եւ թիվ 1 կարեւորագույն, հա, առաջնային մանդատ ունեցող, երբ որ ձեզ ուղիղ ընտրել է ժողովուրդը, դուք այս վարկագիծն եք դրսևորում, անխուսափելի է, որ դա արտացոլվելու է փողոցում։ Ուղղակի պետք էր մի փոքր մտածել, եթե ցանկություն ունեն, բայց ոնց հասկանում եմ կողմերից եւ ոչ մեկը, ա, չի ուզում իր վրա պատասխանություն վերցնի, բ, իրան հաշիվ չի տալի, թե նրանք, թե սրանք։ Տիկին Ալեքսանյան, տարբեր բռնարարքների դեպքեր կան, մենք չուզեցինք այստեղ եւս մեկ անգամ հարությանը ներկայացնել, այդ տեսանյութը բոլորը տեսել են, հա։ Ձեզ հատկապես որ դեպքներ ցնցել, այ ինչ կարող եք առանձնացնել այս բռնարարքների շարքից։ Ընդհանրապես բռնությունը
ցնցող է, իհարկե, բայց եթե հիմա նայենք, որ տարիցների նկատմամբ տեսանյութը շատ իրոք ցնցող է Հայաստանում, այսինքն ընդհանրապես կար մեր այդ ավանդույթի մեջ մեծի նկատմամբ գոնե այդ պահելու այդ հարգանքը, ու դու հարգանքը չպահեն, բայց խփել, ասենք, չէ, չէ, այդ աստիճանի է, էլի մի քանի հոգով դա արտառոց է, ասեմ, որ բռնություն, եթե անգամ այսպեսի դեպք մենք չառանձնացնենք, երբ մենք լսում ենք ընդդիմության խոսքը, հայտարարությունները, տեքստերը, նրանց ձայնի մեջ է այդ բռնությունը, նրանց կեցվածքի մեջ է, և իրոք ընտրություններից սկսած այդ ատելությունը իրոք գեներացվում էր, և արհեստականորեն է գեներացվում ատելության մտնողը։ Գիտեք, ես ուղղակի նախ հոգնել եմ, բոլորն են ինձ թվում հոգնել այդ իրենց այդ, որ ու հիմա որ ասում եք բախումներ, ինձ թվում է բախումներ չեն լինի, էլի իրենք այդ դրանով են բավարարվում, հա, իրար իշխանությունը նրանց է ասում, նրանք իշխանությանն են ասում, նույնիսկ արհեստական ինչ-որ բան կա, ես կարող եմ հաստատել, դա ինձ մոտ այդպիսի տպավորություն, չնայած այ իշխանությունը չտալուն է հենց վերաբերում, հենց այ ընդդիմություն կոչված է, ես հիմա ուզում եմ, որ այդ իշխանությունը հանձնեն, կա այդ ատելությունը, իհարկե ատելությունը կա մենք, բայց նաև այսպես մի քիչ արհեստական գեներացվում է։ Ես կարծում եմ, որ ամբողջ պատասխանատվությունը, եթե հիմա ասենք այսօր կառավարության շենքն է կամ կարող է գնան զանգվածները, ասենք դրան, պետք է վերահսկեն այդ իրավիճակին, որ չտուժեն այդ քաղաքացիները, չգիտեմ։ Դուք տեսնում եք այդ ռիսկը, որ իրավիճակը դուրս գա վերահսկողությունից, մեկ մեր քաղաքական պատմության ընթացքում դուք լավագույնս ականատես եք եղել տարբեր արյունալի դեպքերի, և մենք անընդհատ երևի թե պետք է սպասենք, չէ՞։ Ես կարծում եմ, որ կարող է դուրս գալ, եթե տարիցների բռնության դեպքը չեն դատապարտում, այդ նույն ընդդիմությունը չի դատապարտում, չի ասում, որ մի արեք, ասենք Սոսջյանի Բեկյան, կամ նշանակում է, որ ներողություն, կարող է և դուրս գալ, մնում է, չէ՞, թե այդ ատելությունը և այդ ցանկությունը, և շատ են արդարացնողները նաև նույնիսկ այդ դեպքից հետո, շատ էին արդարացնողները, օրինակ իմ գրառման տակ անհանդուրժող տեքստեր էին գրում, որ ես չեմ տեսել, կամ Գեղան Մանուկյանը ասում էր, դուք ամբողջ տեսանյութը չեք տեսել, հետո չգիտեմ, ասենք Գյումրիի դեպքը ես նկատի ունեմ, իշնում են մեքենայից և հարվածում են այդ, այո, այո, և այսինքն այդ դատապարտումը չկա, ասենք ոնց կարելի է հանդուրժել, ոնց կարող է գիտակից քաղաքացին ասենք գնա կանգնի այդ ընդդիմության կողքը, որ ակնհայտ բաները նրանք չեն դատապարտում, ակնհայտ, այսինքն աչքովը տեսածը, և անցյալից էլ գիտենք, թե ինչ բռնություն կրող են իրենք, ժաննային մեղադրելու են Նիկոլի Ֆանատ լինելու մեջ։ Ամենադժվար բաներից մեկն է Երկետիկին Ալեքսանդրան այդպիսի մեղադրանք առաջադրել։ Պարոն Բաբայան, բռնությունը մենք տեսնում ենք, որ վերածվել է քաղաքական մրցապայքարի կոշտ գործիքի, այսինքն փոխանակ մենք տեսնենք գաղափարական բանավեճեր, բովանդակության շուրջ բանավեճեր, այդ տեսեք Արցախի փրկության շարժումը հայտարարում այս ընդդիմություն, բայց փոխարեն մենք տեսնում ենք ատելության խոսքի գեներացիա, ինչպես Տիկին Ալեքսանյանը իրապես նկատեց, չդատապարտում բռնության, ինչու ունենք այսպիսի իրավիճակ, ինչու է բովանդակային գաղափարական կռիվը գալիս փոխարինելու ձեռքերին, ոտքերին, դրանք գերակա են դառնում, այսինքն իրական բռնությունն է գերակա դառնում։ Հակալություն, գիտեք, ես կարծում եմ, որ քաղաքական ուժերը սպասարկում են բոլոր դեպքերում հանրային պահանջները, ուրեմն հանրության որոշակի մասի կողմից դա պահանջված է, հակառակ դեպքում, եթե պահանջված չլներ, եթե լավ արձագան չգտներ, վիրավորանքը, ատելությունը և այլն, որևէ քաղաքական ուժ չի զբաղվի մի գործունեությամբ, որ իրեն դիվիդենդներ չի բերի։ Այսինքն խրախուսում է հարությունը։ Որոշակի մասը, այստեղ կարծում եմ ուրիշ հարց, շատ ավելի կարևոր, որտեղ մենք ասելով հանրություն, հաճախակի նկատ ունենք Facebook-յան հանրությունը, կամ ասենք թե հանրահավաքին հավաքված, բայց հիմա դուրս եկեք փողոց, և դուք կտեսնեք, որ կա նաև ուրիշ հանրություն,
vore ինձ ամենանդեպս շատ ավելի դուրեկան է թվում։ Կա ուրիշ հարց։ Մենք գիտենք, որ քաղաքական գործիչները սովորություններ ստել, խափել։ Ընդ որում դա տարածված բան է ամբողջ աշխարհում, հիշեք Միացյալ Նահանգների նախագահների թեկնածուներին, որոնք խոստանում են որոշակի բաներ, բայց կարծում եմ, որ հայկական հայ քաղաքական գործիչները ունեն ևս մի կարևոր հատկություն՝ զբաղվել ինքնախափելությամբ։ Ոչ միայն խափել, այլ զբաղվել, իրենք ասում են եւ իրենք հավատում են իրենց ասածին։ Իրենք հավատում են, որ իրենց շրջապատի ասածը դա հանրության ժողովրդի կարծիքն է։ Իրենք լավ են զգում այդպես։ Ընդ որում, քանի որ բախտ եմ ունեցել շփվել մեր տարբեր նախագահների հետ, տարբեր տարիներ, շատ քիչ, 1-2 հանդիպում, բայց հասկացել եմ, որ այդ ինքնախափելությունը, ցանկությունը լսել այն, ինչ որ քեզ դուր է գալիս, և մերժել իրական պատկերը, շատ տարածված է։ Իրականում, այսպես ասած, որևէ քայլի դիմելուց առաջ չի կատարվում ամենակարևոր գործողությունը, որը ընդունված է ամբողջ ժամանակի կից աշխարհում, մոնիտորինգ։ Անալիզ, մոնիտորինգ անալիզ։ Անալիզ։ Ինչ կբերի այս քայլը, ինչպես դա կընկալվի, սահմանափակվում է, այսպես ասած, մեր թիմով և առաջնորդվում են հիմնականում բոլոր քաղաքական գործիչները, այս խոսքնած ինչու չեն դատապարտում, հա, իմ սիրելի վիզավիները կհիշեն, որ Միացյալ Նահանգների նախագահ Տրումենը Նիկարագուայի բռնապետ Սամոսայի մասին ասում էր, նա շան տղա է, բայց նա մեր շան տղան է։ Այս արժեքային համակարգն է գործում։ Իհարկե իրենք հասկանում են, որ իրենց արածը շան տղություն, այսպես ասած, բայց քանի որ այդ շան տղան մեր բակից է, ես իրան պետք է պաշտպանեմ, որտեղ հակառակ դեպքում, եթե ես սկսեմ հրաժարվել շան տղաներից, կարող է կողքս ընդհանրապես մարդ չմնա։ Տիկին Կարապետյան, ստացվում է մի իրավիճակ, որ ենթադրենք իշխանության ներկայացուցիչն է կամ երկու թևին էլ մերժող քաղաքացի, որոնց տիվը կարծում եմ բավականին շատ է, և այս իշխանություններից օգնած, և նրանց քննադատող, և ընդդիմությունից, կարող է հայտնվել, օրինակ, նույն ընդդիմության հավաքի մոտակայքում, նա ասոցացվել որպես թշնամի, թուրք, ինչպես շատ հաճախ օգտագործում են ընդդիմության ներկայացուցիչներ այլ մարդկանց հասցեն և բռնության ենթարկվել։ Այսինքն, սա որոշակի նաև չի նշանակում, որ հասարակական վտանգավորություն է ստանում այս իրադրությունը, այսինքն ես պետք է զգուշանամ հայտնվելուց ընդդիմության հավաքի վայրում, որովհետև ինձ շշերով կհարվածեն, որովհետև ես չեմ կիսում այդ իրենց տեսակետները, բնորոշում չտամ, համեցեք։ Այս իմաստով, թեպետ հետո արդեն զարգացրեցիք միտքը, Տիկին Ալեքսանյան ասեց, որ սկզբից ասում էր, որ սահմանափակվելու էր վիրավորանքով, ես այդպես չեմ կարծում։ Ես կարծում եմ, որ այս ընդդիմությունը, իբր ընդդիմությունը հստակ ընդգծված գործողություններով գնում է բախումների և ուզում է ստանալ փոքր մարտի մեկ, փոքր, թեկուզ, բայց որ հաշիվը լինի 1-1։ Արդարացնելու հետ կապված ամենասարսափելի բաններ, արդարացումները, որոնք ես լսեցի, որովհետև մի բանա գիտեք, դու լինես ինչ-որ իրավիճակի մեջ ու քեզ գուցե չտիրապետես, ենթադրենք, անմեղության կանխավարկածից ելնենք, երիտասարդ էին, տաք էին, օրինակի համար իրանց չտիրապետեցին, դեպքը տեղի ունեցավ, բայց հետո երբ որ չափահաս մարդիկ, ովքեր ճանապարհ ունեն անցած, ովքեր ենթադրվում է, պիտի իրանց հեղինակության մասին մտածեին, կանայք այդ թվում, հա, մայրերը, երեխա դաստիարակող կանայք սկսում են պաշտպանել ու արդարացումներ փնտրել այս բռնության համար։ Այ ամենահիվանդ դագին վիճակը ինձ համար սա է, որ հասարակության մեջ կան մարդիկ, ովքեր արդարացնում են թե ոստիկանության բռնությունը, իմ Facebook-յան գրառման տակ էլ գրում են գլուխներն է, պիտի ջարդեն, չգիտեմ, ավտոյի տակ է, այն որ սենց ապշում ես, ես անդադ փորձում եմ դա հեռացնել, ոչ թե որովհետև խնդիր ունեմ այլ տեսակետ լսելու, այլ որովհետև չի կարող այդպիսի միտքը շրջանառվել, դա նորմալ չի։ Այսինքն կան մարդիկ արդարացնում ոստիկանական բռնությունները և ցուցարարների բռնությունները, երկու կողմից էլ կան։ Այսինքն ասենք, պրոիշխանականները
ները արդարացնում են շնորհակալություն էին հայտնում ոստիկանության իդեպ շնորհակալություն էին հայտնում ոչ միայն շարքային քաղաքացիներ այլ պատգամավորները շնորհակալություն հայտնեցին Ալեն Սիմոնյանը ազգային ժողովի նախագահ մի հատ էլ կար երիտասարդ ամուսինի բռնության դեմքին որ հարվածում է հենց այդ այո հենց այդ դեպքից հետո եղավ այդ շնորհակալագրեր գնացին ոստիկաններին այստեղից հարցեր ցակում այսինքն պատասխաններ գալի հիշում եք ձեր տաղավարում էլ մեկը քանի տարի է մենք խոսում ենք որ ոստիկանության բարեփոխման կարիք ունի ու ես քանի տարի ասում եմ եթե դու չես բարեփոխում ոստիկանությունը նշանակում է դու ինչ որ էտապում օգտագործելու ես այն իր վատագույն ավանդույթները որոնք ինքը տասնամյակով գեներացրել է ու ստացել է ու մենք ստացանք այն ինչ որ ստանում ենք հիմա փողոցում երբ որ պետք է լինում իշխանությանը նաև բռնության են հիմա այս բռնության հետ կապված ո՞նց ես բացատրեմ Հասարակությունը շատ ավելի ուզենամ անդրադառնալ այլախոհ մարդկանց եւ ընդդիմության հարաբերությունների Որևէ մեկը երաշխավորվածի Արմեն Մարտիրոսյանի դեպքի վրա կարող ենք Հենց Արմեն Մարտիրոսյանի դեպքի հետ կապված, հենց Սոս Ջանիբեկյանի դեպքի հետ կապված, այս տարեց մարդկանց հետ կապված, որևէ մեկը այստեղ ներկաներից ունի այդ երաշխիքը, որ ինքը բռնության չի ենթարկվելու ինչ որ իրավիճակում։ Ես այդ երաշխիքը չունեմ, որովհետև իմ քննադատության մեջ եղել է թե մի կողմի վերաբերյալ, թե մյուս կողմի վերաբերյալ, բայց բնականաբար ամեն կողմը լսում է մենակ իր ցանկալի կամ չցանկալի ինֆորմացիա։ Չնա ասում, որ դու օբյեկտիվ ես։ Երբեք չեն ասի, հա, այդ ինֆորմացիան իսպար բացակայումը անպայման ասում են, որ ես կամ մեկին եմ վաճառվել պիցայով կամ ինչ-որ մեծ գումարներով կամ մյուսի ֆանատներից եմ, այսպես ասած։ Որևէ մեկը չունի երաշխիք, ինչա պետք անել, իրականում բոլոր այն խմբեր ու խմբակները, որոնք հստակ ընդգծված վարկագից ունեն, ագրեսիվ վարկագից ունեն եւ վարկագից են դրսեւորել արդեն, իրանց պետքա ուղակի ոստիկանությունը, դատախազությունը վարդիրականացնող մարմինը իրանց վերաբերել համապատասխան որոշումներ ընդունեն եւ կանխեն։ Այլապես սա, այո, գեներացվելու է այնքան, որ ինչ որ մի էտապում անխուսափելիա լինելու լուրջ բախումը։ Իսկ եթե քաղաքացիական պատերազմ, ես չեմ կանխատեսում, որտեղ մեր ժողովուրդը ես նաև բաների հապ 16 թվականի Սարի թաղի դեպքերի հետ կապված, սասնաձրեր գործողությունների հետ կապված, ես ասում եմ մարդիկ անգամ եթե իրենց գաղափարը, իրենց միտքը կիսում էին ու պատրաստ, ասենց ասեմ, սատարելու պատրաստ չեն, դեմել չեն, բայց միայն այն գաղափարը, որ այնտեղ կար զենք հանրության կողմից, այդքան էլ լավ չընթունվեց։ Չեն դատապարտում, եթե հիշում եք անգամ BBC-ի բանը կար տեսանյութը կար, որտեղ մարդիկ հանգիստ փողոցներում իրանց հետ կարում, ասում են, դե մեր կյանքը շարունակվում, արտարոց ոչ մի բան չի եղել, բայց ինչի՞ չեք գնում, որտեղ այնտեղ մարդիկ զենքով են։ Всё, դենց որ ասում եմ, հանրությունը իրանց կակտակավոր չի, բայց քանի որ իրանք մեծ փորձ ունեն այդ խմբերով, այդ ողմակներով հարցակվելու, բռնության ենթարկելու, այդ սխեման իրանք օգտագործել են ընտրությունների ժամանակ, սահմանադրական այդ հանրաքվեների ժամանակ, իրանց նեղ անձնական կլանային հարցերը լուծելու, այ Նկատել եք փողոցում ինչքան են ավելացել այն սպეციფიկ ավտոները գոլդ համարներով ու ինչ լկտի են իրանց պահում։ Ինչ լկտի բարձր երաշտությամբ եւ արագությամբ են իրանք ընթանում, վերադառնում է։ Իրենք ուզում են վերադարձնել իրենց թակավորության ժամանակաշրջանը, երբ իրենք անում էին ինչ ուզում էին ու ոնց ուզում էին։ Հիմա այս բոլոր իրավախախտներն ու ագրեսիվներն ուղղակի պետքա շատ արագ մեկուսացնել։ Հա, բայց եթե դա խրախուսում է կոնկրետ քաղաքական ուժի կողմից չդատապարտելով, ինչպես Տիկին Ալեքսանյանը նշեց, այսինքն տակից էլի գալիս է այդ խրախուսանքները, կան անթիվան համար ռեսուրսներ, բազմաթիվ փաստաբաններ, որոնք կգան, դատական համակարգն է դե երբեմն մեղմ ասած պաշտպանում է, խնդրեմ լավագույն իրավիճակը Տիկին Ալեքսանյան։ Անկեղծ ասած, բռնությունների վերադառնում են այդ շոու բիզնեսի համերգը նաև մասնակցությամբ, չէ՞, հրապարակում որորներ։ Այնտեղ լսեցի, ասենց ասած, ականջիստակով որ այդ ինչ թվ իրոք լրջորեն ինձ թված նրանք վերադարձել են արդեն, որովհետև միշտ իրենց ուղեցում է, չէ՞, Ալլա Լևոնյան, Նունե Եսայան, չգիտեմ, այդ խումբը, որոնք չկային ու մեկ էլ հայտնվեցին։ Լավ, ես ուզում եմ ասել, որ այսպես ասած անդիմությունը նախ շատ ցածրորակ ելույթներ են, եւ դրա համար հանդիսատես, այսպես ասած, չեն կարողանում հավաքել։ Մենք այդքան տեսել ենք եւ ես վերջին տարիների Էլեկտրիկ Երևան են մյուս որևէ անգամ մտքներով չի անցել, որ դա ցածրորակ բովանդակային իմաստով նկատի ունեմ։ Եկեք դա համեմատենք Էլեկտրիկ Երևանի ցուցարարները, Սարի թաղի ցուցարարները բռնություն ենթարկում են, ասենք, ուրիշներին։ Չէ, երբեք չի եղել նման բան։ Երբեք չի եղել նման բան։ Փոքր բախումներ գուցե փոքր դրվագային իրավիճակային երբ
Cain ugharkvats knerejan der cain ugharkvats nepatakain ugharkvats baner provokatorner sadrichner cain etpisi ban egela bats kani vor hayastana puchura meng sagas irar chananchum et provokatornern e demkov giden hens vor galisin hervits gormen asmen provokatora ostikantsyan asmen san havakis teres dar gitek hatuk entervela turk bara vorovetev da martkants hunits hanuma haskamek asen kiryank asmen arants turki hayastan ասենք զզվելի եւ նողկալի է դա լսել, հասկանում եք, կամ այդ նույն տարեց մարդկանց իրենք թուրքով էին չէ դիմել, որ ասենք այդ մարդիկ տենց մի անգամից կամ ասողնովա, ասողնովա, հա, բազմաթիվ պայմանագրեր ստորագրած, բազմաթիվ հարաբերություններ ունեցած, գիտեք ինչ, Շանթ Հարությունյանը, երբ որ սկսեց իր ես սկսում եմ հեղափոխություն, արժեքների հեղափոխություն, այդ արժեք բառը այնքան կարևոր է մարդկանց համար, հանրության համար. Ինչ արժեք կա այս ամենիչի մեջ, 10 օրից ավել է, դրսում են բռնություն, թուրք, ասենք ինչ են տալիս իրենք հանրությանը, ոչինչ, ոչ մի բան չեն տալիս հանրությանը, ասենք մենք շատ բան ենք սովորել են նախորդներից իրոք, ինչպես էին պահպանում բոլոր կանոնները, ինչպես են իրար զգուշացնում, որ հանկարծ բախումներ չլինեն, որ հանկարծ պրովակացիաների չգնան, այսինքն մշակույթ է, այս կուլտուրան եղել է եւ մարդիկ դրանով առաջնում, իսկ հիմա մենք տեսնում ենք այդ պոտենցիալ բռնությունը սենց պայթում է մեջներից, ատելությունը, որը տանում է այդպիսի վիճակի. Հա, պարոն Բաբայան, ես ուզում եմ ձեզ հարց տալ հետևյալ, մենք պետք է չէ հասարակության մեջ լինեն զսպող օղակներ, այսպես այս քաղաքական պայքարից դուրս, որոնք պետք է սթափեցնեն, լրջացնեն քաղաքական ուժերին, որպեսզի բախումները չգնան։ Այդ շերտը նաև քաղաքացիական հասարակությունն է, որը բավականին այսպես սուր արձագանքում է եւ դատապարտում է եւ այս բռնարարքներին թե ոստիկանների կողմից թե ցուցարարների, բայց կա եւս մի շերտ, դա հոգեվորականության շերտն է, որը շատ հաճախ հայտնվում է այդ բողոքի ակցիաների վայրերում եւ նրանք կարծես թե չեն դատապարտում այդ բռնությունները, երբեմն հարց են տալիս, բայց դե այդ ծերունիներն էլ են ինչ որ բան ասել։ Այո, եղել է այդպեսի մի հայտարարություն, ես չեմ ուզում այստեղ անձնավորենք, հա։ Այ մենք ինչու է շերտի կամ այդ մտավորական բառը չեմ ուզում օգտագործել, բայց նաև այդ շերտի վերաբերմունքը համարժեք է արդյոք թե ոչ, խնդրեմ։ Տարբեր են մարդիկ, լինեն դրանք հոգևորականներ, թե մտավորականներ, կարծեմ չի կարելի դա որպես մեկ շերտ ներկայացնել, բայց եկեք խոսենք, կարծեմ կարևոր հարցի մասին։ Շատ բան, որ գրված է մեր սահմանադրության մեջ, մնացել է պարզապես զուտ որպես տեքստ, առանց հասկանալու, որ եթե դու այդ տեքստը չես իրագործում, դու ստանում ես շատ վատ արդյունք, ասենք թե եկեղեցին անջատված է պետությունից, սա շատ կարևոր կետ է, շատ կարևոր կետ է հենց եկեղեցի մաքրություն այդ հոգևոր արժեք առաջ տանելու համար, եթե դա սա պարզապես գրվում է, բայց բազմաթիվ թելերով կապված է, լինում բիզնես ծրագրերով եւ այլն, առաջին հերթին վարկաբեկվում է եկեղեցին եւ այն սպասավորները, որոնց մեջ կան բազմաթիվ հրաշալի մարդիկ, որոնց իսկապես ճանաչում եմ, բայց ինքն ինստիտուտը վարկաբեկվում է։ Երբ մտավորականի առջև ոչ թե խնդիր է դրվում, այլ պահանջ է դրվում, ոչ թե սեփական կարծիքը ձևավորելու, սեփական ես մոտեցումը տալու, որտեղ դրանով է հետաքրքիր մտավորական, ոչ թե նրանով, թե ինչքանով դու համաձայն ես իր կարծիքի հետ, եւ եթե ինչ-որ ձևով համաձայն չես, միանգամից պիտակավորում ես որպես թուրք, որպես դավաճան, այլասերված, հազար ու մի բան, եւ ասում ես, ուր է մեր մտավորականությունը, պարզվում է, որ այդ ուր է մեր մտավորականությունը, քեզ պետք է, որ պարզապես գա քո հետ, կանգնի հարթակում, ծապտա քո տափակ ուրեմն ելույթներին, երկի, պարի եւ ասի, ջան, ասի, ջան, սա է իրականում, անհատական կարծիքը, անձնական կարծիքը չի գնահատվում, բայց իրականում հանրային կարծիքը ստեղծվում է այդ անձնական կարծիքներից, դուք չեք նկատել ինչքան հաճախակի եւ մտավորականներ, այսպես սոցկոչեցյալ եւ քաղաքական գործիչներ եւ հասարակական գործիչներ խոսում են ժողովրդի անունից, ինչու,
hește. Patashanatvutyunits khusapelu harts, vortev yete es khusum em im anunits, yes ambogh patashanatvutyuna versum i vra. Yerpor yes asem de jogovurt'a sens khusum verchatsad, yes chkam. Yes patashanatvutyun im vra is sktsetsi. Patashanatvutyan harts da khagakatsi linelu arachnayin hartsne. Men es 30 tarva antaskum inch gagaparner asats Bereți, mă întreb dacă nu ți-am găsit parare că bereți, e f ca acasul în elu harte că bereți în caraj. Băieți, orul e f ca acasul or. Ai, e f amena care vor. Mă întreb voroșel mer hamar, panuricinov. În ce arge că în hamacar cum e cuzum april. Mă întreb cum e că te luți să mă spui. Care pisoare cum e arge că neviz. Mer hamar mart arge că te voci. Mă întreb cum e că paterează mi masin. Hnarau re arge că te paterează muhrena. Ce liner, cam ինչպես լինել, բայց մոռանում ենք, որ քանի մենք չենք որոշել, թե ինչն է մեր համար կարևորագույնը, մենք չենք կարողանա երբել գալ կոնսենսուս, այ եթե որոշենք, որ մարդու կյանքից ավելի կարևոր բան չկա, մենք կսկսենք մտածել, թե ինչպես անել, որ այդ արժեքը դառնա բոլորիս համար ընդունելի, ոչ թե Իմ համար ընդունելի է, քո համար ոչ, որտեղ դու ինձ հիմա խոսես, քո կյանքը ևս ամենամեծ արժեքն է իմ համար։ Այ անհանդուրժողականությունը ինչու է փշրում այդ ձեր ասած բանաձևը։ Մարդուն արժևորելու եւ միմյանց ճանաչելու որպես մարդ եւ վերաբերվելու անկախ տարաձայնություններից եւ ոչ թե թուրք, չգիտեմ ինչ հավառապաշարով միմյանց ոչնչացնել։ Փորձեմ գուցե սխալվում եմ, ես կարծում եմ թուլությունից անճարակությունից մարդը սկսում է մանգալ մեղավորներ հայհույել, սա թուլության արդյունք է։ Երբ մենք, եթե կարելի մի րոպե պարզապես, հա, հիմա հաճախակի խոսում ենք, թե ինչպես անենք, որ դառնա, որ հաղթանակ տանենք, ասենք ասենք, այդ հաղթանակը շատ տարբեր ձևով ընկալվում, որտեղ իսկապես ազգը պիտի լինի հաղթանակած, որպեսզի կարողանա պարտված, բայց մենք մոռանում ենք, որ մեր հաղթանակի արմատները այնտեղ են, որտեղ մեր պարտության արմատներն են, ուրիշ տեղ չի։ Մեր պարտությունը սկսվեց նրանից, երբ մենք 4 տարվա հերոսական ինքնազոհաբերությունով տարիները Ղարաբաղյան պատերազմի սկսեցինք անվանել ցուրտ ու մութ տարիներ։ Երբ մենք սկսեցինք բաժանել հայաստանցի Ղարաբաղցի, երբ մենք սկսեցինք ընդունել, որ կարող են լինել քաղաքական սպանություններ, երբ մենք հանդուրժեցինք կեղտիքներ նախագահական ընտրությունների ժամանակ, երբ մենք հանդուրժեցինք բռնություն, երբ որ զավթում էին ազգային ժողովը եւ ծեծում էին ազգային ժողովի նախագահին եւ տեղակալին, երբ մենք հանդուրժեցինք այս կոռուպցիոն բուրգերի կառուցումը, երբ մենք հանդուրժեցինք սև սպիտակ, որը հետո վերածվեց ավելի բարդ կոմբինացիաների, երբ մենք ազգայինը փոխարինեցինք ազգայնամոլությամբ, բացարձակապես տարբերություն, այ մեր պարտության արմատները այդտեղ են, ուրեմն մեր հաղթանակը կլինի այն ժամանակ, երբ մենք ամբողջ այդ մոլախոտը կարողանանք հանել այնտեղից, ազնվական սերմ ցանել, եւ այդ ժամանակ մենք կունենանք հաղթանակ։ Թե չէ մենք հաղթանակը լրիվ ուրիշ տեղ ենք մանգալից, որով երբևիցե չի կարող իրագործվել, որտեղ մենք տեղափոխվել ենք նույն դաշտը, որտեղ գտնվում է մեր հակառակորդը եւ որով նա ուժեղ է, մերժելով մեր սեփական արժեքներ, եւ այդտեղ մենք միշտ կլինենք պարտք։ Տիկին Ալեքսանյան, ձեր գնահատականը այս հարցի շուրջ, արդյոք քրեական օրենսգիրք, իրավունք, ես հասկանում եմ, դուք իրավապաշտպանեք, շատ հարցեր լուծում տեսնում եք այս դաշտում, հա, մեկին պատժել, անպատժելություն չլինի, դատավորը կոռուպցիայով չզբաղվի եւ պատժի, բայց արդյոք չկան այլ մեթոդներ, ընդհանրապես հանրային մթնոլորտը բարելավելու, չգիտեմ, ինչ որ արժեքային վերափոխման երևի թե կարիք կա, դուք պատկերացնու եք, ասենք մեր քաղաքական դաշտի հետ ինչպիսի վիրահատություն իրականացնենք, որպեսզի բռնությունը եւ սեփական թիմակիցներին այլոց դեմ օգտագործելու այդ մեթոդոլոգիան վերանա կամ գոնե մեղմվի։ Չգիտեմ, շատ դժվար է այդ հարցին պատասխանել, ես անկեղծ ասած մտածում էի դրա մասին 1-2 օր,
Եթե ես նայում եմ ընդհանուր այս մթնոլորտին, շատ բաներ չկան, այսինքն թեկուս մշակութային կյանքը, որ մեզ տանում էր, այսինքն մենք բոլորս կենտրոնացել ենք այս քաղաքական իրավիճակների, ասենք, տուրը դմփոցը, այս լարվածություն չեն թողնում, որ դու ապրես, էլի, մի խոսքով, ոչ իշխանությունը եւ ոչ էլ ընդդիմությունը, այսպես ասեմ։ Ու գիտեք, ես հիմա մտածում քաղաքացիական հասարակությունը, ասենք կազմակերպությունները, իրենք են երևում դաշտում, իրենք երևում են դաշտում, որոնք կրում են արժեքը, հենց այդ արժեքների մասին, որի մասին խոսում են։ Ժողովրդավարության պաշտպանությունը, ժողովրդավարության պաշտպանությունը, մարդկանց պաշտպանությունը, այնպես չլինի, որ հիմա մենք այստեղ հաղորդումը վերջանա ու չդատապարտենք ոստիկանությանը, մենք միշտ ենք դատապարտում ոստիկանությանը, բայց ոստիկանությունը մնում է անպատժելի, այսինքն այն, որ իրենք ծառայողական քննություն ու կցում են արխիվ, այնպես չենք տեսնում, որ այսինքն եթե ոստիկանը այս երկրում չպիտի պատժվի, էլի, հասկանում եք, դա ու հենց մի բան լինում, ասում են, ոնց ոստիկանին խփե, այսինքն ոստիկանը մի հատ ինչ-որ արտոնյալ վիճակում է, հոգեբանությունն է այդպիսին, և նույնիսկ այս երիտասարդ իշխանության հոգեբանությունն է այդպիսին, որ ոստիկանին չկարելի սենց, իսկ ինչ մարդուն մնացածին քաղաքացիներին կարելի է։ Այսինքն դուք կգնահատեք, որ ոստիկանությունը այս պահին էլ օգտագործվում է, այսպես ասենք, ընդդիմախոսներին բռնության ենթարկելու։ Ես իհարկե կարող եմ ասել, որ այդպիսի լայնածավալ բռնություններ չեն եղել, ոնց որ մենք տեսնում էինք նախկինների ժամանակ, Սարի թաղը, դու լավ գիտես, ինչ վիճակում էր, կամ էլեկտրիկը, ինչ դաժանությամբ, ինչ վերաբերմունքով, և ես կգնահատեմ այդ զսպվածությունը, բայց պետք է, այո, պետք է կարողանա իշխանությունը վերահսկել և թույլ չտար որևէ սադրանքների և բախումների, ամեն գնով պետք է դա արվի, ես կարծում եմ։ Եվ գիտեք ինչ, մենք ուզում ենք նորմալ ապրել այս երկրում, ի վերջո, և ոնց դա պիտի լինի, ով պետք է դա ապահովի։ Մենք, հա, քաղաքացիները։ Դե քաղաքացիները։ Դժվար է պատկերացնել տիկին Կարապետյանց, երբ գնդակը մեր դաշտում չէ, քաղաքական գործիչների դաշտում է։ Ոչ, ես էլ համաձայն չեմ։ Ես գնդակին ձեռքից բաց չեմ թողնում։ Ես էլ գնդակը չեմ տալու։ Չէ, որ հարցը դա չի, բայց պատրաստ եմ ուրիշներ հետ խաղալ, բայց պատրաստ եմ զիջել իմ գնդակը։ Դուք ինչ կասեք այդ մասով։ Ես պարզապես ուրիշ երբեք չեմ հանձնվել, ինչ մասին ախոսք։ Վերջացավ, մենք մեր գնդակները չենք ուրիշներին չենք զիջում։ Դե լավ կլինի, որ Это мой мяч։ Ավարտվի այս ամեն ինչը, իշխանությունները կարողանան ինչ-որ բան անել, հունի մեջ դնելու այս մարտիկ ինչ որ մի բան անել, որ կարգավորեն, եւ այս մարդկանց անդորը գոնե, այս բռնի մթնոլորտը, եւ իհարկե մենք ընտրություններում տեսանք, որ իշխանությունը հիչակված չէր, իրենք էլ էին, այսպես ասած, մաս կազմում այդ ամեն ինչին, բայց հիմա պետք է փոխել այդ ամեն ինչը, չգիտեմ, կամ իշխանությանը պետք է փոխել, բայց ոչ այս ձևով եւ ոչ այս մարդկանցով։ Ես շարունակելով ոստիկանության հետ կապված միտքը, գիտեք, որ շատ տենց հիշաչար լինեի ու տենց մեջը շատ տենց, եթերային բարձի, բայց ասում ենք կռեսություն էլներ, կարայ ասե յուրականչուր նախագահի մաղթում եմ իրա նման ոստիկանություն ունենար ու իրա համախոհները բախվեին իրա պահած ոստիկաններ, այդ ժամանակ կտեսնեին, թե ոստիկանության դաժանությունը որն է, բայց ապրեք, իրանք շատ արագ, ու ես սրա մասին անընդհատ փորձում եմ կրկնել իմ բոլոր հարցազրույցներում կամ գրառումներում, բացատրում եմ, ժողովուրդ ջան, իրանց չեն կպնելու, հանդարտվեք, ձեզ են զոհաբերելու, ժողովրդին, մարդուն, քաղաքացուն, որը որ ըստ սահմանադրության, շատ ճիշտ ես այդ բանը, համարվում է բարձրագույն արժեք, մարդը համարում է բարձրագույն արժեք Հայաստանում, բայց իրականության մեջ ինքը արժեք չի, ոնց հասկանում եք, ոչ մի ուժի համար, որևէ ուժի համար, ոստիկանն էլ է քաղաքացի, ոստիկանն էլ է մարդ, ոստիկանն էլ է մեր մի կտորը, այս ընդդիմադիրներն են մեզանից մեկը, այն ժամանակ, երբ որ մեզ այսպես բաժանում ու կիսում են ու փորձում են ինչ-որ իրանց, ինչ-որ մի փոքր խում մարդիկ իրանց շահերը սպասարկեն, այդտեղ սկսվում է մեր դժբախտությունը, ողբերգությունը։ Մեր ողբերգությունը սկսում ու ավարտում անտեղ, որտեղ որ մենք չենք կարողանում
cam bavarar jang cheng zernarkel, ha, vorbesc ca oana kagakatsi zebavorel. Vorbesc linel lav kartutsun unenal, et kicha, lav mart linel, petuțan hamar, da, șat kicha. Iată, dacă uzumec petuțun meng, uzumec petuțun petacanțun, meng nahe varaj pitis da stirakin kagakatsi. Vorbesc imana petuțan arjek, petacanțan arjek, suverenuțan arjek, banaki arjek, banaki zimvori arjek, vosticani arjek. Tovcic, cash povcic, arjeca. Arjeca ira angin linelu mecha, care vor aguin linelu mecha. Meng bolore spiti ca. Da, pentru ce am făcut ca canuțiun? Gide, gite, cica, canca, ca canuțiun, lava guin și canuțiun, este miș. Artem versna canape se amazvelem. Lava guin și canuțiun, amene la matkerovecați, inclinciore etapum, pceanuma, gite, cica, pahanci. Hanruțiună, meng piti stipen cu parta drenc. Isc meng da carogațele în cane. Mica ne am cam să uită ca nu ți-a nici durs galu jamana cu tana sunutin. Dar nu te va cani. Ies hasca mi mam pe mam ca să ne-am arte ca pohuțiun ce e relișca. Cap ciuni jogo vurte durs ai că pohuț mi martu neman uira cam că parta drela. Ciște în care schale în care lavine în către vatine în către inciorte. Pe jorte carogațele era cam că te la dri. Heteva bar. Bolor, bolor enirea vicea cnerum. Micel vor het gnac sardar. Parte și șec dreanți mici ce în com gânac, mânațați bolor, din madruțiuneri un hamah în bumnere tesnec, bolor în depcherum. El vor hasara cuțiune, jogă urtă, marte, imațelea încă incea uzum șat concret, udaiere la azniv parchești, u bolori mitcă u gaga pară, mengu nețel în hahtanac de. Dacă are alini, piti linii mele mi-a asta ca mitcă. Tikin ca pe țară, că ne concret asnem. Concret asnem, Iisus mem, hasara cuțiam var că ne meng, espes arnen cărnuțian, et ca acad su, te se închinuți. Te se, nu, poate la zmița în mica pe seto, noiembrie, inizi, pe sfețina ai pogoța în gorțoguțiunere, ai simt că grete ai ujerne, meg eli nu e bărnuțean, mătnolor te închinuți, nu e gândaca. Eli te sunt ce satarum? Aia, aia, hens de aia, zuma să-l gândaca aruțean, te sa amnere în bemadrum, ore ce recov, ai simt că în jamana carte se escalețe, vătangă, întrape se sa bahumneri, aveli mețeș, tăvum, e scaroare, scarvum, mai mugechins. Păi, hasara cu meți a hasara cuțiune, bați idenți ca una chestineți. Ce mă tava ai procesi meci. Asim că vă oșachi hasara cuțiune, buferii de catareți, ișhanuțean, ev, în dimuțean, paicarum. Ai esor inci viceac, ev, meng, e că ca cațineri hetel holsenca, inci piti ani ca cațin, tulci talu hamar, ir petuțean mersum, evez mecan cam ariun tapel. Ancah ișhanuțean ca una chestineți în dimuțean. Իրականում շատ ճիշտ եք ասում, չկար որևէ մեկը, ով իր հոգու խորքում ցավ չապրեց ամսի 9-ի հայտարարության հետ կապված, եւ հարցեր չուներ իշխանությանը, եւ ես գիտեմ բազմաթիվ մարդիկ, ովքեր իջել էին հրապարակ, բայց իրենք այն պահից, երբ որ հասկացան, որ լրիվ ուրիշ ծրագիր անդեղ գնում ծրագրավորված թիրախային նպատակային այլ գործողություններ իրականացնում, ուղղակի թողել հեռացել են, այդպիսի մարդիկ շատ են. Այո, շատ ճիշտ է, հանրությունը, գիտեք, գուցե մենք ինտուիտիվ ենք զգում ինչ-որ բաներ, հանրությունը ինչ-որ, չեմ կարծում, որ շապերը ունեն տենց խորը, լուրջ գիտելիքներ, քաղաքագետի վերլուծությունների կարողությունները, այս փողոցում գտնվողները իմ խորին համոզմամբ իրանց իշխանության գալու միակ տարբերակը դա հեղաշրջման փորձն է, իրանց ուղղակի անհրաժեշտ է որոշակի քանակությամբ դիտորդներ, ծափահարողներ, հաճախորդներ. Ես հույս ունեմ, որ ինչքան որ հասարակությունը վրթովված է, ջղայնացած է, նեղված է, միևնույնն է, ես բոլորովին էլ գործող իշխանությունների կողմից չեմ հանուն իշխանությունների կամ իրենց ջատագովելու համար չեմ ասում, ես ուզում եմ որ շատ ճիշտ հասկանան։ Իմ խորին համոզմամբ Նիկոլ Փաշինյանը դի շատ ավելի շուտ հեռացած լիներ, բայց այս պահի դրությամբ թույլ տալ, որ Երևանում, Հայաստանում լինի հաջորդ հոկտեմբերի 27-ը, թույլ տալ, որ Հայաստանում լինի հաջորդ մարտի 1-ը, ուղղակի չի կարելի։ Ինչ պիտի անեն մեր քաղաքացիները, շատ ավելի կոնկրետ եմ ասում, լիքը մարդ կա, ով որ Նիկոլ Փաշինյանը անդրե, ճիշտ է։ Ինքը որպես քաղաքացի մենակ այդ քվեարկության օրը այս ցիտիկը դնելու համար չի։ Այլևս ցիտիկներ չեն, թվաթերթիկներ։ Հա, ես երի վաղուց չեմ եղել։ Իրանք չէ, եղել եմ, ցույց եմ ասում, ռուս չեմ հիշում։ Ես շատ պարտաճանանջ իմ քաղաքացիական պարտ կտալիս եմ։ Իրանք պիտի նախ եւ առաջ իրենք պիտի պահանջեն իշխանություններից
հստակ նշեն, թե իրանք ինչ են ուզում։ Երբ որ ինչ-որ խնդիր է ձևավորվում, պետք չի կողքով անցնել ու չտեսնելու տալ։ Երբ որ խոսում են, օրինակ, չգիտեմ, նույն խաղաղ պայմաններում սպանված զինվորների հարազատներ ինչ-որ խնդիր են բարձրացնում, փորձեք իրանց աջակցել, որովհետև որ դուք լռում եք ինչ-որ իրավիճակում, հաջորդն է գալի, հետո հաջորդն է գալի, հետո հաջորդ զոհն է գալի, ու դա անվերջ ցիկլ է լինում, ու մենք անընդհատ կորուստներ ենք անում, հատկապես նրանք, ովքեր ընտրել են։ Մի հատ հարց տվեք ձեր իշխանությունների, ժողովուրդ, ի՞նչ եք անում, որ այս վիճակը կարգավորվի։ Ուրիշ հարց ասեմ, ինչ-որ, չգիտեմ, բժիշկների հետ կապված ինչ-որ խնդիր է, մի անցեք կողքով, որովհետև դուք բժիշկ չեք, թատրոններն են փակում, չգիտեմ, չեն ֆինանսավորում, ստեղ խնդիր կա, մի անցեք կողքով, որովհետև դա մեր մասն է, մեր հասարակության մասն է, չլինի բժիշկը, չլինի թատրոնը, չլինի զինվորը, արդեն շատ հոգնում է, դիկին կարապետ, չպիտի հոգնես, եթե դու պետություն ես ուզում, եթե դու պետականություն ես ուզում, դու քո գնդակը ոչ մեկին պետք չտաս ու պիտի շարունակապար պայքարես, որովհետև ոչ մեկ ոչ մեկին սուվերենություն նվեր չի տալի, որովհետև դա ժառանգաբար միլիարդատերից, միլիարդատեր նախագահ պապաներից անցած միլիարդներ չեն, որ դու կիսաչափահաս տարիքում դուրս միլիարդատեր ես դառնում, այդպես չի լինում, պետությունը շատ ավելի կարևոր, շատ ավելի ուժեղ պետության քաղաքացին իրան զգում ավելի վստահ, ավելի ուժեղ, ավելի պաշտպանված, ոնց են զգում, ասենք, օրինակ, եվրոպական ուժեղ մեծ կամ ԱՄՆ-ի քաղաքացիները։ Ես ուզում եմ, որ իմ երկրի քաղաքացին այն նույն ձևի զգա։ Չեմ հավակնում գերտերության, չնայած ինչ չենք հավակնում, հավակնում ենք նաև գերտերության, բայց մենք պիտի կարողանանք ստեղծել ուժեղ պետություն պաշտպանված լինելու համար, ամեն մեկիս պաշտպանությունը կախված ամեն մեկիս ուժեղանալը, հարստանալը, չի՞ ով ինչ նպատակ ունի, զարգանալը, մեծանալը, ոչ գնդակը քաղաքական ուժերի դաշտում է, բռնություն կլինի, չի լինի, ծեց կրտուկ կլինի, չի լինի, ինչու է։ Չէ, ծեց կրտուկ կարող է լինի, որովհետև իրանք մասնագիտացված են, որովհետև այդ մեքենաները, որ տենց բանջի, եթե այն բարձի, ճռացնելով ֆռում են քաղաքում, իրանց գոլդ համարում լկտի են իրանց բան, այդ խմբերն են, իրանք ունեն դրա փորձ, իրանք կարող են փորձել, այլ խնդիրը, որ այսօր հրապարակում կան իսկապես մարդիկ, ովքեր անկեղծորեն հոգնել ու զզվել են ու ինչ-որ շարժում է տեղի ունենում, որին պրոստը գնացել են, միացել են, որովհետև իրենք փոփոխություն են ուզում։ Ես ուզում եմ, որ այդ շարքային քաղաքացին ինքը իրան նախևա, ոչ մեկից հաշիվ չպանջի, ինքը իրան հաշիվ տա։ Սա այն է, ինչ որ դուք ուզում եք, սա այն է, ինչ որ դուք պատկերացնում եք։ Ոնց կարելի է գնալ կանգնել մեկի կողքին կամ սատարել մի ուժի, որը տարեց մարդկանց ացեցում ու ասում է, օրինակ, չեմ, հայյան կատվել, լավ է, ժողովուրդ, ասենք, այդ ինչ ասելու բանա, կամ, չգիտեմ, ոհմակով հարցակվել են, մի հոգու են ծեցել, դա է ձեր պատկերացրած ազգային արժեքը, տղամարդկությունը, չգիտեմ, հեղափոխական, այդ է ձեր պատկերացրած վիճակը։ Շարքային քաղաքացին հստակ ի վիճակի է, թե իր պատկերացումներով, թե իր փորձով 30 տարի այս երկրում բան է, միտինգներ է տեղի ունենում։ Այս առաջի միտինգավորները հոչ են, մենք նենց որակ ենք տեսել, մենք միտինգները նենց կլաս ենք տեսել, ասում են, որ այդ կլասը ոչ մի բան չես փոխարինի, էլ այդ փորձը իրանք կարող են տալ այդ գնահատականը, այստեղ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր քաղաքացի Հայաստանի Հանրապետության պիտի իրան հաշիվ տա։ Այո, ինքը իրավունք ունի պահանջելու այս իշխանություններից հստակ գործողությունների, այո, ինքը իրավունք ունի նաև հրաժարականը պահանջելու այս իշխանությունների, հիմքեր ունի պահանջելու հրաժարական այս իշխանությունների, բայց ախր հետո կողքն եք գնացեք, անի ժողովուրդ։ Տիկին Ալեքսանյան, այսպես ուզում եմ արդեն ամփոփենք, բայց մինչ այդ անհանդուրժողականություն ոչ քեզ նման մտածող մարդու նկատմամբ, սա բավականին անառողջ բան է եւ հատուկ չի ժողովրդավարության եւ համերաշխության ձգտող հասարակության։ Այդ ձեր գնահատականը որն է, անհանդուրժողականությունը քեզնից տարբեր մարդու նկատմամբ։ Նայեք, եկեք հիշենք 2008-ի մարտի 1-ին դեպքերը եւ հետո դրանից դաշնակցությունը կոնկրետ չի դատապարտել բռնությունը, քանի որ իրենց նախընտրելի թեկնածուն էր նախագահը, ասենք, ոչ ծեծով, ոչ բռնությունով, ոչ սպանությունով, հիմա այս ակտիվ ուժերը դաշնակներն են, չէ՞, հիմա այս օրինակ, այսինքն հանդուրժողականության մասին, ստեղ իրենք հանդուրժող էին մարտի 1-ին, այստեղ դու միասա անհանդուրժող են, ու ասենք, ստեղ իրոք մարդու, մարդկայինի մասին խոսել, ընդհանրապես ես չգիտեմ ինչով են առաջնորդվում, անկեղծ ասած, եվ ես գիտեք ինչ եմ մտածում, թե ինչպես կարելի է դուրս գալ այս իրավիճակից, ինչ պիտի անի քաղաքացին։ Ես այն ուժերը, որի անունը հիմա դրել էին արտախորհրդարանական, բայց
Կան կուսակցությունները, համակրելի կուսակցություններ, որոնք ընտրությունների ժամանակ նաև ակտիվություն ցուցաբերեցին բավականին, չնայած որ չհավաքվեցին, որովհետև գլխավոր դերակատարները գիտեին, որ պետք է իրենք. Ինչևէ, ես շատ կուզենայի, որ այս ուժերը ոչ թե հետ գնային, ոնց որ այսօր են հետ գնացել, չգիտեմ որտեղ են իրենք, այլ մաշտոցի պուրակի նման մի այդպիսի տեղ գտնեին ու քաղաքացին կարողանային եւ իրոք կգնային, որտեւ այլական դիսկուրս ձևավորելու, այո, դիսկուրս, հենց դիսկուրս ձևավորելու, այդ հնարավորությունը խոսելու, մտքեր փոխանակելու, այսպիսի մի, ասենք, տեղ գտնեին, եւ մենք շատ մարդ գիտեմ, որ կուզենար գնար, լսեր, մասնակցեր, ելքերի մասին խոսեր, որտեւ այսպես դժվար է ապրելը. Եվ շատ կուզենայի, որ մտածեին դրա մասին այդ կուսակցությունների ինչ լավ միտքեր, առաջնորդները, հա, ես մտածում եի դրա մասին, ու իրոք այդ մաշտոցի պուրակը, ասենք, սիրուն քաղաքացիական հաղթարակի սիմվոլ է, մաշտոցի պուրակը, շատ կուզենայի, թեկուզ ժամանակին կոնսերվատորիայի այգին կար, բայց հիմա, եւ կարծում եմ, որ դա բավականին կշեղի այս անուշադրության կմատնի, այսպես ասած, իշխանություն ընդդիմությունը, թող զբաղվեն իրենք իրենց հարցերով, իսկ մենք տեղափոխվենք մեկ այլ տեղ, այս միտքը պետքա զարգացնել եւ տանել, եւ հավատացեք, երիտասարդությունը եւ շատերը կգնան։ Իսկ ինչ անի կառավարող ուժը, որովհետեւ այնուամենայնիվ չգիտեմ, ընդդիմությունն է սադրում, ոստիկանությունն է բռնարարքներ իրականացնում, տեսնում ենք, հա, այսինքն այստեղ չթվարկենք մեր իրադրությունը, բոլորը ցանոթ են։ Կառավարող ուժը ինչ պարտականություն ունի, ինչքանով է պատասխանատու իրավիճակի համար, եւ ինչ է պահանջում դուք որպես քաղաքացիական ներկայացուցիչ կառավարող ուժից գնահատելով նաեւ նրա գործողություններ։ Կառավարող ուժից պետքա մեր ապահովության մասին եւ այդ հավաքների առաջին հերթին, այսինքն որովհետեւ դուք պատկերացնում եք, թե ինչ կլինի, երբ որ բացվի այս երրորդ ֆրոնտը։ Ես չգիտեմ, ես կառավարությունից որևէ պահանջ ունեմ, կառավարությունը չի մասնակցում հանրային կյանքին, որ իհարկե Նինան որ ասում է այդ պահանջի մասին, որ պետք է, ես դա հասկանում եմ, բայց մեր մոտ չկա այդ գիտակցությունը, չեն էլ թողնում, եթե դուք կան քաղաքացիների մեջ, բայց դա որ ընդհանուր մի գիտակցություն լինի, որը տանեն, ասենք դու ուրիշ երկրներում տեսնում ես, այդ չեն հանդուրժում ոչ մի կերպ իշխանության այդ վարքագիծը, դրսևորումները, հիմա թեկուզ վերցնենք այդ վթարի պատմությունը, հասկանում եք, այդ այն միտքը, որ իրանք պետքա հարյուրի վրա գնան, իրանք չպետքա կանգնեն, ասենք այդպիսի մտքեր են հնչում են փաստաբանը, դա այսինքն բա մարդը ոնց թե ուժը արտահայտում է այն, հա, ոնց փաստաբան Բալոյանը, փաստաբանի աշխատանքը իր կլիենտին պաշտպանելն է, այդ ուրիշ կատեգորիա, խնդիրը հասարակության մեջ լավ են արել, ասում են ընդդիմադիր, ինչ կապ ունի կառավարող ուժը, չպետքա թույլ տա այդպիսի քննարկում, ինչ պետք է անի, հասկանում եք, նա պետք է մարդու դիրքից խոսի, մարդու, իր քաղաքացու, քաղաքացու օր են հայտարարել, բայց այդ քաղաքացին գոյություն չունի, նա իր հենց քաղաքացու տեսանկյունից պետք է, մեկ տեսակ, որ վարչապետը մեկ օր չէր կարողանում, երկու օր հետո հեռախոսած զրույց է ունեցել, չէ, ասենք թեկուզ այդ, բայց այդ մարդու կյանքի իրավունքն է, նա մահացել է, մենք այսպիսի դեպքերում ենք տեսնում իհարկե այդ արժեքը, ինչպես է ոտնահարված, եւ չկա այդ, եւ քաղաքացու պահանջնել հենց այդքանով է լսվում։ Ամփոփելով արդեն, պարոն Բաբայան, միգուցե այս տաղավարից առաջարկեն քաղաքական ուժերին, ինչքանով կլսեն, դա իրենց խնդիրն է, եւ հասարակության առաջ նաս պատասխանատվության հարցն է, հրաժարվել բռնության մեթոդոլոգիայից, ջենտլմենական համաձայնության գալ եւ փորձել խոսք տալ, հանրային խոսք տալ իրենց ելույթներում, ինչ որ պայմանավորվածություն, միգուցե սա ինչ որ ուտոպիա է իմ կողմից, հաշվի առնելով մեր քաղաքական ուժերի նպատակները եւ այլն, գործելակերպը, միգուցե պատմությունը, բայց դուք կանեք այդպիսի առաջարկ։ Մենք կարող ենք այդպիսի առաջարկ անել, բայց արդյոք իրենք կհրաժարվեն։ Ես ոչ թե հորետես եմ, ես իրատես եմ, եւ կարծում եմ, որ կա ուրիշ կարևոր սկզբունք, որտեղ այն, ինչ որ մենք հիմա կառաջարկենք, նրանք ասեն, դե առաջարկում են։ Խնդիրը հետևյալն է, ես կողմնակից եմ
իրատեսական էգոիզմի։ Մարդը պետք է հասկանա, որ ինքը շահագրգռված է, որպեսզի դիմացինն էլ լավ լինի։ Անձամբ շահագրգռված է, իր ֆինանսների տեսակետից, առողջության տեսակետից, անվտանգության տեսակետից, սա շատ կարևոր է։ Երբ մենք խոսում ենք, որ կա թշնամություն ուրիշ մտածելակերպի հանդեպ, չկա աշխարհում երկու նույն ձևի մտածող մարդ, սա փաստ է։ Եթե երկու մարդ մտածում են նույն ձևով, դա նշանակում է մեկը հարմարվում է ուրիշին։ Իսկ մենք ուզում ենք, որ նա ավեր մտածել նույն ձևով, սա պետք է ընդունել էլի որպես աքսիոմա, այդպես է, մարդիկ տարբեր են, որտեղ մարդը տիեզերք է։ Բայց կարելի է չթշնամանալ, լինելով տարբեր։ Բա հենց խնդիրը դա է, երբ դու հասկանում ես, որ չկան երկու միանման մարդ, չկա։ Ուրեմն, եթե դու թշնամանում ես, դու թշնամանում ես բոլորի հետ, եթե դու մանես գալիս տարաձայնություններ։ Վերջը վերջո, խնդիրը ոչ թե կամուրջներ պայթացնելու մեջ է, այլ կամուրջներ կառուցելու մեջ է, հա։ Մենք նույնիսկ հայկական ասացված ունենք. Լավություն արա ջուրը գցիր, բայց նա ունի շարունակություն։ Լավություն արա ջուրը գցիր, կամուրջ կկառուցվի։ Երկրորդ մասը երբեք չի օգտագործվում։ Բայց իրականում սա է։ Հա, ինչ լավն էր, չգիտեի։ Սա է։ Ինչ ունենք, եթե մենք ման գանք, թե ինչ է մեզ բաժանում իրարից, մենք կարող ենք ստեղ օրերով, շաբաթներով խոսել, մեր ցուցակներով, մեր համակարգչի մեջ պարզապես տեղ չի մնա։ Ճիշտ է։ Եկեք ման գանք, ինչ է մեզ միավորում, եւ միավորումը այստեղ ըստիս առավելևս եղավ այդ առաջարկությունը։ Ես ճիշտ ասած այդ առաջարկությունը արել եմ դեռ անցյալ տարի ընտրություններից հետո, որ քաղաքական ուժերը, որոնք գտնվում են մի արժեքային համակարգում, որոնց համար մարդը մեծագույն արժեք է, թող փորձեն գտնել այդ ընդհանուր եզրը, թողնեն երկրորդ պլան բոլոր այն ամբիցիաները, տարաձայնությունները, որտեղ հաստատ ունեն, բայց հասկանան, որ մեր քաղաքական դաշտը նման կողմնորոշման քաղաքական հոսանքի կարիք ունի։ Մենք պետք է սահմանափակենք այս քաղաքական ընտրությունով եւ այս արժեքային համակարգով, որտեղ իրականում վեճ չկա, եթե խոսենք անկեղծ։ Այո։ Վեճ չկա արժեքային տեսակետից, այո։ Բարոյական վեճ է, ես լավն եմ, դու վատ ես, եւ բարոյական եմ, դու անբարոյական ես, որը իմ կարծիքով քաղաքական դաշտում ընդհանրապես չպետք է շոշափվի, որտեղ մենք բարոյական գնահատականներ տալու համար չենք։ Հետո՞վ այդքան բարոյական, որ վերապահում այն իրավունք ուրիշի բարոյականությանը կպնել, կներեք էլ։ Ես նման իրավունք, օրինակ, ինչ երբեք չեմ վերապահի, չնայած կարծում եմ ոչ ամենաանբարոյական մարդն եմ։ Տեկին Կարապետյանս, ամփոփելու ձեր հնարավորությունը, ինչ անել, հա՞։ Ես օրինակ ինչի հետ բանի, հա, բռնության հետ այդքան էլ տենց չհամաձայնվեցի, որտեվ ես կարծում եմ, որ մեր հասարակությունը ավելի իր մեջ այդքան չի կրում, էլի։ Եթե համատարած բոլորը կրեին այդ բռնության նկատմամբ սերը ջատագովում, մենք այսօր մի խայտառակ վիճակ կունենայինք։ Մենք քանի օրա փակ փողոցները, 20, մոտ 20 օր փակ են փողոցները, եւ ակնհայտորեն ճիշտ է, իրանք ուզում են ասեն, որ ոնց են ասում, տոտալ սաղփակ է, հա, տենց պարալիզացված է, իրականում ամեն ինչ պարալիզացված չի, բայց նեղություն տալիս են մարդկանց, հիմա կարող էին լինել, չէ, մեծ թվով միջադեպեր, որտեղ անհամաձայն մարդիկ կգան, ինչ-որ դեպքեր կարձանագրեն, բայց փառք Աստծո, այդպեսի բան չի լինում, ինչու, որովհետև այնպես չի, որ բոլորը կարող են այդ բռնության գաղափարի, հետևաբար կան շատ ողջամիտ մարդիկ, ովքեր տոլերանտ են, այսինքն զուսպ են այլ տեսակետ ունեցող մարդկանց նկատմամբ, կամ առնվազն գոնե անտարբեր են, եւ բ այդ մարդկանց պետք է հավաքել։ Շատ, այ, շատ լավ իդեայա, շատ ես համաձայն եմ։ Եկեք մի տեղ, ասում եմ, եթերը վերջանա, նստենք պայմանավորվենք, գնանք մի տեղ իրիկունը, հավաքվենք մի տեղ այգում, ասում եմ, զրուցենք ու քիչ-քիչ հրավիրենք մարդկանց։ Գալիս են։ Ոչ ես եմ հավաքնում իշխանության ու պաշտոնի, ոչ պարոն Բաբանը, ոչ Տիկին Ալեքսանյանը, բայց կարելի է փորձել լինել այն կապող կամուրջները, այն կցած
լավություններով կառուցված կամուրջների կապը պետք է ստեղծել, որ մարդիկ գան, նստեն, լսեն, իրար հետ խոսեն, անգամ տարբեր տեսակետներ ունեցող մարդիկ պիտի գան իրար հետ խոսեն։ Պիտի մենք սովորենք իրար հետ խոսել, իրար լսել, որովհետև դա շատ կարևոր է։ Մենք անտեսել այս ցույցեր, այս հավաքները, անտեսել ուղակի։ Եկեք դուք էլ ամփոփեք Տիկին Ալեքսանդրյան, ինձ շատ դուր եկավ, որ կառուցողական ավարտվում է մեր քննարկումը եւ որոշակի լուծում է առաջարկում, սա շատ կարևոր է։ Հուսամ Factor TV-ի այսպես տաղավարից դուրս, երբ մարդիկ հետևեն այս քննարկմանը, նաեւ կարձագանքեն ձեր այս առաջարկները, խնդրեմ ձեր ամփոփման ունավորություն։ Միտեղ որտեղ կա ատելություն, դա չի կարող հասցնել լավ բանի, դա հաստատ այդպես է, կյանքը այդպես է ցույց տվել։ Եվ եթե մենք համեմատենք, ասենք թե կուզ էլեկտրակ Երևանը, մարդիկ գնում են սիրով, սեր կար այդ շարժման մեջ, եւ դա շատ կարեւոր է, եւ իրոք այդ հավաքվելը, միավորվելը պետք է մտածեն, այսինքն պետք է անտեսել այս շարժումը, այսպես ասած, որը ոչ պիտանի է, հասկանում եք, սա վնասում է ինտելեկտը, ոնց որ ասում են, չգիտեմ։ Ու եւ մտածել իրոք դրա մասին, ես շատ կուզենայի, որ մտածեին այն ուժերը, որոնք կային եւ կան եւ լավ կլինի, եւ իրենք էլ ունեն ասելիք, գտնենք այդ հարթակը, այսպես ասած, եւ մղվենք այնտեղ, եւ կարծում եմ, որ հենց միանգամից կմարի այս, կամ չգիտեմ, թող զբաղվեն։ Շնորհակալություն, շնորհակալություն սիրելի գործընկերներ, գալու համար Factor TV եւ այս կարևոր քննարկման գնահատականներ եւ ամենակարևորը լուսման համար, հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ի տաղավարում մենք քննարկում ենք Հայաստանի Հանրապետությունում ստեղծված ներքաղաքական իրավիճակով պայմանավորված այս բռնության ատելության մթնոլորտը։ Քննարկմանը մասնակցում են Նինա Կարապետյանց, Հելսինկյան ասոցիացիայի նախագահ, Ժաննա Ալեքսանյանը, լրագրողներ Հանուն Մարթու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ, Ռուբեն Բաբայանը, ռեժիսոր։ Մենք քննարկմանը հրավիրել ենք եւ ընդունել են հրավերը մասնակցելու, սակայն չեն ներկայացել Սիանուր Սահակյանը, իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր, եւ Լարիսա Ալավերդյանը, ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության նախագահ։ Շնորհակալություն Factor TV-ին միանալու, հետեւելու համար այս քննարկմանը, շնորհակալություն, հաջողություն։